Արցախյան շարժման առաջնիս կորերիս Լեոնիդ Ազգալդյանը, որպես ռազմական գործիչ, մասնակցել է ազգային ազատագրական պայքարին, գործուն դեր ունեցել ազգի սրբազան իղձերն ու արժանապատվությունն ամեն տեսակի ոտնձգություններից պաշտպանելու ողորումներում։ 1990 թվականի փետրվարից անկախության բանակի հրամանատարներ կազմակերպել է մի շարք շրջանների ինքնապաշտպանությունը, մասնակցել ազատագրական մարտերի։ Միակ գիտնական ազատամարտիկներ, որը որ հենց առաջին օրերից, Արցախյան շարժման առաջին օրերից հասկացավ, որ այս պայքարը վերածվելու զինված պայքարի, եւ նա եկավ, կազմակերպեց կուր ամրակուր ջոկատ իր ազգանվանը համահունչ։ Գարեգին Նժդեհի մեծ հոգեզավակը խորագրով Գրիգոր Նարեկացի համալսարանում կազմակերպել է ցերեկույթ, նվիրված 677-րդ համիակին։ Լեոնիդ Ազգալդյանն առաջին հերթին գաղափարի մարտիկ էր, նրա կերպարի դաստիարակչական դերն է ընդգծում նախաձեռնության հեղինակը։ Պատահական չէ, որ նա իր փոքրաթիվ այսպես ասած ջոկատը, ընդամենը 300 հոգանոց ջոկատը կոչել էր բանակ, ազատագրական բանակ, և նա կարելի է դասել միայն ու միայն 20-րդ դարում Գարեգին Նժդեհի կողքին։ Լեոնիդ Ազգալդյանն իր ճակատագիրն ամբողջությամբ կապել էր Արցախի ազատամարտի հետ, սկզբում գործելով Գետաշենի և Շահումյանի, այնուհետև Մարտակերտի շրջաններում։ Ազգային ազատագրական պայքարի նոր թափ հաղորդելու նպատակով 1991 թվականի հունիսին Հովսեփ Հովսեփյանի հետ միասին ստեղծել է ազատագրական բանակ ռազմական կազմակերպությունը, որը Հայաստան-Արցախ սփյուռք ճիգերի համադրման իմաստով նոր որակ էր հայոց գոյամարտին ծառայագրված շարժումների շղթայում և որի գլխավոր հրամանատարը մնաց մինչև իր կյանքի վերջը։ Նման անհատների կատարած գործերը մեր հիշողություններում երբեք չպետք է խամրեն, ընդգծում է միջոցառման կազմակերպիչը, իրական հերոսների մասին սերունդները պարտավոր են իմանալ։ Ցավոք սրտի շատ ուշ նա գնահատվեց, և ազգը դեռևս կարծում եմ նրա հուշարձանը կկանգնեցնի, հայոց եկեղեցին նրան կդասի սրբերի շարքը։ Ազգալդյանը զոհվեց 1992 թվականի հունիսի 21-ի Մարտակերտի շրջանի Տոնաշեն գյուղի մոտ։ Հետ մահով պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Եվ վերջապես, այս տարվա օգոստոսի 31-ին նախագահ Բակո Սահակյանի հրամանագրով պաշտպանության կազմակերպման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քայլության ու անձնական արիության համար Լեոնիդ Ազգալդյանն արժանացել է Արցախի հերոս բարձրագույն կոչմանը։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր։